now from behind the stage our dear principal, Mr. Gregoire Carlos, to give us his opinion about STEM Club. But first, I want to thank him in the name of Metrodian STEM Club and Metrodian's best team, Skyward, because he has been and still is our number one supporter, helping us through thick and thin. Thank you, Mr. Gregoire, for everything. The stage is all yours. Biz Ayşen Pengar abiyle bağlarımızdan öğrenen Bahru Gregoire Carlos'ta Orbesi Kupansı ilk sözlüğü postel. Meç sona kadar uçan Skyboard Kumpi yapıştan klavi Roman. Orada da bağlı bu dolayı mezi Şarkot'la Gakarsal Ice Barbas Demi Kırkuşu'nun Kupansı'yı başa geçemem. Sona kadar uçan etrafı mesele. Orkan Kıbak Betke Lan Orası Bisi Selot Mulu Urem Yes Zanobner Bidi Santren Vor Met Sabah Utyan Meng Sonra Oren Mer Genius Nere Yerazman Evor İraganatsal Եվ իրականացնողը մեր ջիմնաստերը։ Մենք հպարտ ենք ձեզ մոտ։ Ոչ թե միայն հպարտ, այլ դուք մեզի համար հույսի ներշնչարան ենք։ Ձեզ մոտ կտեսնենք մեր ավական։ Ձեզ մոտ կտեսնենք մեր ավական որքան հստակ, պայծառ ու պայլուն։ Վարժարանի դուրենությունը նվազարկույն էր, ժակ, որ պետք է ներ, երբ կտեսներ այսպիսի համանք մահաշագերտելու, նախանցախնդիր, ոգևորված և հիմնականը խոստումնալից։ Հետևաբար, մենք ոչ թե միայն պիտի շարունակենք նույն թափով, այլ քանի հանդրվանին պիտի զարգացնենք։ Ձեր ծնողները, երբ նամակ նստացան ինձ մեր վերջերս, մեջը նաև նորություններում մասին խոսած էի դրոցին։ Այս նորությունները մին նշած էի, որ դրոցը թատ պիտի դա նաև արհեստագիտության, տեխնոլոգիի, ինֆորմատիկի։ Դուք առաջիկա տարի շրջանին, անավակ փոխրելուն է խոսքս, առաջին փասարանեն, նոր ոջով պիտի ձեզի փոխանցվի ինֆորմատիկը, համակարգիչի գիտությունը։ Ընդհանուր աշակերտները հանգրվանային տարիքով նաև պիտի սորվին պրոգրամասյոնը, պիտի սորվին նաև STEM-ը, ռոբոտիկսը, ասկորորը հանգրվանային, բայց մենք պիտի շարունակենք թափել այս կոմպանիան STEM-ի խմբակին, տապտար զարգացնելով։ Ժակը նաև կիճարաջ նշեց, որ մեր խումբը աշակերտներ նաև մասնակցեցան BEX competition-ին։ Մաղթանքս է մեր այս տարվա առաջին գործառությունն էր։ Ես վստահ եմ, որ առաջիկա դարաշրջանին ավելի մեծ տապտարով մենք դիպանանեն պիտի փորձենք անդին ելնել և մասնակցել այս բարակային միջազգային մրցույթին։ Օրիոլ Ցաբինը, որուն նախ ուզեմ մեջ շնորհակալություն հայտնել, որ մեզի առիթը ընձայեց, շնորհիվ իրեն է, որ մենք մուտ գործեցինք այս նորակույն մեզի համար արկելի ծնողներ նոր աշխարհին, բայց ըստ երևույթին մեր ծավալելուն համար արդեն իրենց համար վարժ դարձած այս աշխարհի մեջ։ Շնորհակալություն Նորյոթ Ցաբին, որ ինչպես կսեի մեզի առիթը ընձայեցիր, որ մուտք գործենք այս աշխարհի մեջ, ընդրեցիր մեզ Սոփյանը, դիմանալի մասշտաբով այն գերեվի 8-ը կամ 12 աշակերտները, խումբերը։ Ինձ համար գրտնաբադիկ ուրախություն է և բադիր այս պարակային, որ այն հազվակյուտ դպրոցներն են, որ կարողացան շարունակել։ Շարունակել և երթալ հարաշ։ Եվ այս մեկը հայոց շնորհիվ Քիթ Ջեյմսին,
որ հենց on STEM-ի ծրագիրը ներառեց մեր հաստատության մեջ, բայց նաև ես պետք է խոստովանեմ, որ շնորհիվ Մեսրոպյան Մարգարինին, այս վարակային մեր աշակերտը Ջակ Տարակչյանը, եւ որում ուզեմ մեջ նորակալություն արդել եւ շնորհավորել մեծ ապարության պելոստած։ Մենք ուժեր տեսանք, Ջակ Production, Movie Maker, ամեն ինչի մեջ։ Եվ ուրեմն Kids Genius-ի պատասխանատուի օրիոր Սաբինի առաջարկով եւ անշուշտ մեր ամբողջական գործակցությամբ մենք Ջակին նզդիկ անհանգստ ունենք։ Այս վարակային որպես leadership, որպես առաջնորդ այս կմպագին, որ մեր վարժարաններս հաստատվեցավ, մենք իրենք պիտան հատուկ հաստատակերը, սերտիֆիկեյթ մը, պիտի խնդրեմ Օրիոլ Սաբինեն, որ միանայն ծիվարգանը, հատուկ մենի կնդամ է, թի անգատ ամիտար ժելա Օրիոլ Սաբին, հատուկ մենի մուբետար է իտրայնի, բտի էշեք դիկ ակերշի, ստրելը و فاستاك تيلانا هالمجال كمدرسة بريسوفيان نفوت بهالدنيا هالعالم عالم التكنولوجيا بدي اشكرك لاني سمعت الفرصة على صعيد كل لبنان مثل ما فهمت بين اثنين مدارس او 12 مدرسة اثنين مدارس انه بيك ثانك لهالاوبورتيونيتي وبدي اشكرك كمان لمتابعتك حضرتك اللي نقيتي لهالشباب خاصة الليدر جاك يلي بيفرقنا أكثر الاستمراريين جاك سنة الجاية قرر ترمينال بعدها رح يكون بالجامعات ما بعرف طموحه يروح على فرنسا إن شاء الله الشيء اللي بيبشر بالخير الاستمراريين جاك ديجا نقى أربع كوليدرز عندكم مسؤولية كوليدرز عندكم مسؤولية كل شيء تعلمتوه من كيد جينيوس تعلمتوا من جاك مطلوب منكم تعطوا أكثر تستمروا ويكون عندكم يور تاتش يور أون تاتش وهيك أنتوا كمان رح تحضروا فيوتشر كوليدرز وهيك رح نستمر مش فقط نستمر رح نطور ونتطور وأنا بوعدكم إدارة المدرسة هي سند لكم على جميع الأصعدة. شو عنا إمكانيات رح نحطها تحت تصرفكم تنطور ونستمر إلى الأمام. رح أطلب من مس سابينا. أوكي، أنت تدري ونعزم بعدين جاك ليستلم هالسيرتيفيكيت. It is a hands-on STEM certificate of leadership presented to Jacques Daragian for his exemplary leadership and ability to motivate hands-on STEM members, ensure continuity of the club activities, and instill into club members the curiosity of, for self-learning and openness to sharing knowledge. Please, Tom. And you are invited to join the space that we're opening in BDD for 3 months. You learn whatever you want to bring it also to the club. And for the group, for the new co-leaders, please get the contact from Jacques if you need any help during the club, asking about anything that is not working or to learn something new. You can ask me, I'm always open to share with you. I love the excitement and commitment that you learned from Jack and you will continue. ومرة كنت عم بحكي بالسفارة عم بقول لهم انه انا مبسوطة انه بالمدرسة، مدرسة يعني المدارس اللي هن أكثر شيء مرتاحين هن أقل مدارس كانوا كوميتد لأنه عملوا كثير أشياء ثانية. قلت لهم انه أكثر شيء كانوا المدارس الألمانية يعني هيك حسيتهم استفادوا من كل شيء من هالاوبورتيونيتي، قالوا لي انه
السفنج بلبنان قد ما بتعطيهم ياكلوا which is انا بنبسط ما في لزوم تشكرني انا بالنسبه لي السكسس ستوري تبعكم كمان شيء انا بشكركم عليها وكل شيء منيح للبنان وللناس let's all نحن ككوميونتي نقدر نحن نعمل كل شيء ما ننطر غير ما يقدرنا thank you.